Ողջույն։ Վերաքննիչ դատարանում ընդանում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքի դեմ բողոքի քննությունը։ Այս եւ այլ հարցերի շուրջ կզրուցենք հանրապետություն կուսակցության ղեկավար, ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Արամ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Սարգսյան։ Նախ կուզեի անդրադառնալ այս թեմային, Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոփոխելու դեմ բողոքի քննությունը այս պահին ընթանում։ Այս ընթացքում դուք բացակայում էիք նաև Հայաստանից, կուզեի կարճ անդրադարձ գնահատական որպես այս ամենին, որտեղ ունեցավ Քոչարյանի կալանքը, մարտի 1-ի մասով այս գործողությունները, կարճ անդրադարձ ձեր գնահատական այս ամենին եւ արդեն այսօրվա քննությանը, ըստ ձեզ, թեև սա իրավական հարթությունում գտնվող հարց է, բայց այդուհանդերձ Քոչարյանը կարող է ազատության մեջ որևէ կերպ խոչընդոտել նախաքննական մարմնին։ Ասեմ, որ մարտի 1-ի գիշերը խաղաղ ցուցարարների վրա հարցակից անմիջապես հետո, երբ որ մարտիկ գնաց էին վրաններում, դա Ռոբերտ Քոչարյանի կողմից ներկայացվում էր որպես զինված խումբ, որ այդ վրաններում զենք զինամթերք էր պահում։ Եթե հիշում եք, այդ առաջին օրերին փորձում էին կադրեր ցույց տալ ինչ-որ զենքերի, ինչ-որ հետո բանը հասավ փայտից մահակներին ու երկաթե ձողերի, որոնք իրենք էին դրել։ Իսկ սկզբանն է, իմ կարծիքով, դեռ 24-ից արդեն նախապատրաստել է Ռոբերտ Քոչարյանը հրապարակը ցրելու, և դրանից բխող արդեն մարտի 1-ի դեպքերին, երբ որ 10 մարտ սպանվեց, խորապես համոզված եմ, որ հայ հանրության հիմնական զանգվածը համոզված է, որ հանրավակը ցրելու, բիրտուշ կիրառելու, զինվոր զորքերը քաղաք մտցնելու հրամանդվողը Գերագույն գլխավոր ժամանատարն է, որը այդ պահին ի պաշտոնն է իրականացնում է Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն մարտի 1-ի գիշերը գործողություններ են կատարվել ուժային բոլոր կառույցները միաժամանակ, ու դրանք չէին կարող իրարից տարանջատ գործընթացներ ծավալել։ Պիտի լիներ մեկը, որ բոլոր ուժային կառույցներին, ներքին զորքերին, բանակին եւ ոստիկանությանը, դատախազությանը, ազգային անվտանգությանը հրահանգ տար այդ գործողությունների համար։ Բնականաբար դա Ռոբերտ Քոչարյանն է անկասկած, եւ հանրությունը այդպես է մտածում, եւ հանրային այդ մոտեցումը արդարադատության իմաստն էլ հենց դա է, որ հանրային այդ մոտեցումը կամ հաստատի, կամ հերքի։ Դատարանները դրա համար են, ու դատարանը փորձելու է ապացուցել Ռոբերտ Քոչարյանի մեղքը այդ առումով, ինչում ես համոզված եմ, որ ինքը մեղավոր է, եւ կարծում եմ, որ դատարանը բավարար հիմքեր ունի դա ապացուցելու համար, որովհետեւ ակնհայտ էր, որ այս ընթացքում մարտի 1-ի գործը ամբողջությամբ կոչվում էր, ակնհայտ էր, որ այդ զարյատեսակի զենք ունեցել են 4-ը զինվորական, եւ զարյատեսակից մարդ է զոհվել, եւ այդ զինվորականը, որը կրակել է զարյատեսակի զենքից, ինքը իր հաճույքի համար չի կրակել մարդու վրա, այդպիսի բան չի լինում, ինչ որ մեկը հրաման է տվել։ Ռոբերտ Քոչարյանը օրինակ ասում է, ով էր խանգարում 10 տարիների ընթացքում բացահայտել, թող բացահայտեն, վերջը ով է կոծկել, պարոն Սարգսյան։ Գիտեք ինչ, Ռոբերտ Քոչարյանը որևէ պաշտոն չի զբաղեցրել, ինչ տարբերակով, եթե ինքն է, կամ ում դուք նկատնուք, ով է կոծկել։ Ռոբերտ Քոչարյանը հրահանգը տալուց հետո, երբ որ ինքը հայտարարեց, որ մեքենայի հետևից դուրս են գալիս, կրակում են մարդկանց վրա եւ այլը եւ այլը, իր վերջին ելույթում էլ ասեց, որ ինքը սահմանադրական կարգն է պաշտպանել, եթե ինքը այդ չաներ, ապա շատ ավելի շատ մարդ կզոհվեր, ավելին ինքն ասեց, որ կարող է երրորդ ուժը, ինքը ինչքան վարկած կա փորձեց ասել, ու ասել գնացեք այդ վարկածներով, մենակ ինձնից հեռու կանգնեք, էլի մանկերց ասած հեչ միակ տղամարդու ելույթ չէր այդ, իր հարցազրույցը նկատի ունեք, իր հարցազրույցը վերջին հեչ միակ տղամարդու հարցազրույց չէր, բայց ասեմ հետևյալը, նախորդ իշխանությունը ու այս իշխանությունը իրար իրավահաջորդ են, ու եթե դուք նայեք, թե այսօր ովքեր են, որոնք Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը պահանջում են փոխել, ձեր հարցի պատասխանը կունենաք, թե ինչու աշխատվել է չբացվել,
ինչու է աշխատվել կոծկել այդ, որտեվ տեսեք շատ պարզ է, որ այդ գործընթացը գալու է հասնելու է պաշտպանության նախարարի, պաշտպանության նախարարը Միքայել Հարությունյան ինքը ապակաղաքական մարդ է, ինքը որևէ խնդիր չուներ զորք մցնելու կամ չմցնելու կամ հրահանգ տալու, ինքը տեսականորեն փաստահավաք խմբին ուղակի Անդրանիկ Քոչարյանի մոտ այդ ունեցած հարցազրույցը, որ տեսանյութը նաև կա համացանցում, ասում է, որ այդ հարցը ինձ ինչու եք տալիս, ինչու եք այդ հարցը ինձ տալիս, հարցը տվեք Գերագույն գլխավոր ժամանատարին, այսինքն այս գործընթացը բերում էր մարդկանց, դուրս էր հանելու մարդկանց, ովքեր գործող իշխանության Սերժ Սարգսյանի թիմի անդամներ էին, եւ եթե բացվեր, եթե հանրապետական կուսակցությունը հանձինս Սերժ Սարգսյանի շահագրգռված լիներ մարտի 1-ը բացահայտելու, բացվելու իր թիմի անդամներից շատերը, այդ թվում Սերժ Սարգսյանը, իհարկե այդ թվում նաև Սերժ Սարգսյանը դատարանի առաջ պատասխան տալու խնդիրներ էին ունենալու, ընդհանրապես այդ թիմերը փոխկապակցված թիմեր են, իրար իրավահաջորդ թիմեր են, ուրիշ խնդիր է, որ այդ իրավահաջորդություն, նույն Ռոբերտ Քոչյան իր վերջին հարցազրույցի ժամանակ էլ էտ ասաց, որ մինչև այդ ընկերները ճանապարհ են կանցել եւ այլը եւ այլը, բայց դրանից հետո բայց հա շփումները քիչ են եղել, բայց դա չի նշանակում, որ իրենք իրար իրավահաջորդ չեն, Ռոբերտ Քոչյանի թե բիզնեսը, թե անձնական, թե ընտանեկան բիզնեսը, թե շրջապատի բիզնեսը Սերժ Սարգսյանի տարիներին ուղղակի բարգավաճել է։ Պարոն Սարգսյան, այսինքն ի պաշտոնե գործը կոծկելու համար լծակներ են պետք, ի պաշտոնե դա արել է Սերժ Սարգսյանը հանրապետականի հետ միասին։ Այո, ի պաշտոնե դա արել է այն վարչախումբը, որը այդ տարիներին եղել է իշխանության, Սերժ Սարգսյանը իր վարչախմբի հետ միասին, այսինքն այդ գործը Սերժ Սարգսյանի պաշտոնավարման տարիներին չի բացահայտվել եւ դա փաստ է, չի բացահայտվել ու հիմի փորձում են բացահայտել, ինչը ողջունելի է։ Եվ այս առումով ես գտնում եմ, որ Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցը չպետք է փոխվի, որտեղ ինքը իր ունեցած բոլոր լծակներով, ունեցած այն ինֆորմացիոն հնարավորություններով, ինչը երկրի առաջին դեմքը ունենում է ի պաշտոնը, ունեցած այն նյութական միջոցներով, ինչը ինքը կուտակել է պետական պաշտոն զբաղեցնելու տարիներին, որը նույնպես քրեորեն պատժելի առարկ է, դրանով կխոչընդոտի արդար քննությանը։ Պարոն Սարգսյան, եթե անգամ բուն գործի շրջանակներում Սերժ Սարգսյան ինչը ներգրավեն, ստացվում է, որ թեկուզ այս հանգամանքը բավարար է նրան քրեական պատասխանատվության ենթարկելու համար, որ իր պաշտոնավարման տարիներին նաև իր կողմից եղել է միջամտություն իրավապահների գործողություններին։ Գիտեք, իրավական հարթությունը իմ ամենաուժեղ հարթությունը չի, ես միշտ գտել եմ, որ մեղադրողը պիտի լինի եւ մեղադրանքը պիտի լինի փաստերի վրա եւ փաստերը պիտի հիմնավորեն Ռոբերտ Քոչարյանը մեղավոր է թե չէ, Սերժ Սարգսյանը մեղավոր է թե չէ։ Ես ասում եմ իմ կարծիքը։ Ես ինչ եմ մտածում։ Ես կարծում եմ, որ այո, Սերժ Սարգսյանն էլ մարտի 1-ի գործով պիտի հարցակամի, բայց ես նույնպես համոզված եմ, որ թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը ունեն անմեղության կանխավարկացի իրավունք եւ պիտի իրենց մեղսակցությունը կամ անմեղությունը կարողանան հիմնավորել, կարողանան հիմնավորել նույն կերպ տաղավարներում, մամուլի առաջ, դատարանի դահլիճում, այնպես ինչպես մեղադրողներն են կարողանում այդ մեղադրել, ու հանրությունը ու դատական համակարգն էլ փորձի ճշտել իրենցից ով է ճիշտ, ով սխալ։ Ես տրամաբանական հենքի վրա ներկայացնում եմ այն, ինչը ես մտածում եմ ու ինչու եմ այդպես մտածում, մնացածը դատական համակարգի խնդիրն է, որ այդ մարդիկ պիտի հարցակնվեն, պիտի հարցակնվեն։ Նախկինում գիտեք քանի անգամ են ինձ հարցակննել, քանի անգամ են եկել մեր տուն խուզարկության, ես չեմ սարքել մատի պատատան, այդ չեմ սարքել իմ համար հպարտության, չգիտեմ ես իմի ինչ, բայց երբևիցե որևէ մեկի անունն էլ չեմ տվել, չեմ ասել սա է մեղավոր, նա է մեղավոր, այնպես ինչպես միակ տղամարդներ անում այդ իր վերջին հարցազրույցում, էլի Միքայել Հարությունի չին ասում էր, ինքն է որոշել 0038 հրամանը տալը, 4 օր հետո եմ ես իմացել, կամ ես 2 ամիս հետո գնացող նախագահի ինչի պիտի տենց հրաման տայի, օրինակ ինչի պետք է տար այդպես հրամանը ստացել, եթե ես կապես 2 ամիս նույնիսկ էլ քիչ էր մնացել, համոզիչ չէին իր փաստարկները, իհարկե ոչ, նույնիսկ եթե այդպես էլ է,
ասենք ինքը այդպես չպիտի ասեր։ Ես էլի եմ ասում, ինքը պիտի ասեր, որ Գերագույն գլխավոր հրամանատարը ես եմ, ես սահմանադրական կարգ եմ պաշտպանել, ոչ թե սահմանադրական կարգ եմ խախտել, ես պատրաստ եմ արդարդատարանի առաջ բոլոր հարցերին պատասխանել, իսկ Միքայել Հարությունյանը զինվորական է, Խաչատուրովը զինվորական է, Արմենը Գևորքյան իմ աշխատակազմի ղեկավարն է, այդ մեղադրանքներ իրենք իմ հրամանն են կատարել, իրենք չեն կարող իմ հրամանը չկատարել, եւ այդ հարցերը ինձ տվեք, ու ես ձեր հարցերին բոլորին պատասխանեմ։ Այդ ժամանակ կասեի ճիշտ էր ասում տղան, ինքը միակ տղամարդ, այսօր ինքը իմ համար ի՞նչ միակ տղամարդ, ինքը խեղճ, վախեցած, զգուշավոր։ Պարոն Սարգսյան, ինչպես եք գնահատում Ռուսաստանի արձագանքը, թեև արդեն անցել է մի քանի օր, ինչ Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովը անդրադարձավ այս թեմային, ուզում եմ ձեր գնահատականը լսել այդ առումով, ասաց, որ Հայաստանի փաստորեն ներկայիշխանությունները իհակառակ իրենց հնչեցրած խոստումների քաղաքական հետապնդումներ են իրականացնում իրենց նախկին իշխանության ներկայացուցիչների նկատմամբ։ Ինչ մեսիջեր սա, ինչ էր նշանակում, պարոն Սարգսյան։ Գիտեք, Ռուսաստանի իշխանությունները մշտապես ցանկացել են, որ Հայաստանի իշխանությունները ասեն այն, վարվեն այնպես, ինչպես իրենք են ուզում։ Եվ իմ համար, ես այդ դրական եմ համարում, համարում եմ շատ լավ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը այդպեսին չի, որ Լավրովի քիմքին կարող է մեր կառավարության հարած որևէ քայլ դուրը չգա։ Իսկ Ռուսաստանին նման դրսևորումներով հանդես գալը բնորոշ է, որտեղ այդ երկիրը օրենքի օրինականության երկիր չի։ Այդ երկրում սպանում են Նեմցովին, ամբողջ հանրությունն ասում է, որ դա Կադիրովն է արել, բռնում են 1-2 չգիտեմ ում, որոնք վերցնում են այդ իրենց վերա, ու իրենք համարում են այդ փակված, հրմի բանել համարում են, որ լավ են արել, ու այդ երկրում որ դու ուզում ես բացատրես, հա դու մեր ռազմավարական գործընկերն ես, բան, բայց մեր երկում խախտումներ են եղել, մենք ուզում ենք օրենքի օրինականության երկիրս, իրենք չեն հասկանալու այդ։ Միջամտություն էր ներքին խնդիրներին Հայաստանի։ Ակնհայտ մեր ներքին խնդիրների միջամտություն է, դատական համակարգի միջամ, նույնիսկ Հայաստանի իշխանությունները օրենքով գործադիր իշխանությունը իրավունք չունի միջամտելու դատական համակարգի գործընթացին, Հայաստանի իշխանությունը իրավունք չունի, էլ ուր մնաց Ռուսաստանի արտգործ նախարարը, այնտեղից բաներ է ասում, բաներ է թելադրում։ Շատ վերլուծաբաները այստեղ նաև վտանգներ են տեսնում Ռուսաստանի հետ հարաբերությունների առումով, կարող է Հայաստանի հռետորաբանությունը ինչ-որ վտանգներ այդ առումով պարունակել։ Պետական կառավարումը առավել եւս այնպիսի պետության ու այնպիսի տարածաշրջանում, ինչպիսին Հայաստանն է, չկա քայլ, որը անես, որ իր մեջ վտանգներ չունենա, բայց ցանկացած պետության հարգում են իր արժանապատվության, իր արժանապատվությունը պահելու հաշվին, եթե դու ունես արժանապատվություն, քեզ հարգում են, ասենք բերեմ ամենավատ օրինակը, Չեչնիայի օրինակը, Չեչեն ժողովուրդը ինքն իր արժանապատվությունը պահեց, այսօր Ռուսաստանի համար 1 հարուստ ապրող տարածքը հենց Ռուսաստանի կազմում է, Չեչնիայի ու Չեչեն ժողովուրդը, իսկ իրենք իրենց արժանապատվությանը տեր կանգնեցին, վտանգավոր էր այդ իրենց համար, այո շատ վտանգավոր էր, բայց իրենք արժանապատիվ ժողովուրդ մնացին։ Հիմա ի՞նչ են ուզում, որ մենք ասենք, հա ապրի ընկեր Լավրովը, ճիշտ է ասում, հայ բանը, պարոն վարչապետ, հանկարծ այդպես բաներ չասեք, Լավրովը կջղայնանա կամ Պուտինը կջղայնանա, այդպեսի վարչապետ են ուզում, դե այդպեսի վարչապետ էին ուզում, ունեին, կար, ինչի էլ են փողոց դուրս եկան, ցնցացին, ծապ տվեցին, կեֆ արեցին, եթե դեր իրենց ուզածը այդ կար, փոխել պետք չէր։ Այսինքն մենք ունենք վարչապետ, որը մեր հայ մարդու հայ տեսակի արժանապատվությունը պահում է, Լավրովը ինչ ասում հասկանում ենք, Ռուսաստանի հետ կա խնդիրներ, հասկանում ենք, բայց մենք Ռուսաստանին պատերազմ չենք հայտարարում, Նիկոլ Փաշինյանը հանրահավաք չի անում ընդդեմ Ռուսաստանի, Նիկոլ Փաշինյանը հանրահավաք է անում իր 100 օրվա անելիքը, իր հանրությանը, իր Նիկոլ Փաշինյանի ռեսուրսը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չի, ելդաշինքը չի, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ինքը հանրահավաքի անում է ժողովրդին, ասի այդ 100 օրում ինչ է արել, ու ժողովուրդն էլ ճիշտ կանի, գնա այդ հանրահավաքին, լսի այդ 100 օրում Նիկոլ Փաշինյանն իր ինչ ասում, եթե կարոտել է Թոմիկչել շուտ գնա։ Վերադառնալով կրկին մարտի 1-ին, այսօր ուշագրավ հայտարարություն արեց այդ դրա հետ կապված ազգային անվտանգության ծառայության
տնորեն Արթուր Վանեցյանը, երեք գիտեմ, ենթադրում եմ, որ տեղյակ կլինեք, որ խոզարկությունը իրականացվել Հովիկ Աբրամյանին փաստացի պատկանող առանձնատանը, որտեղից զենք զինամթերք է հայտնաբերվել, ԱԱՊ-ն այսօր նշեց, որ կասկածներ ունեն, որ այդ զենքերը մարտի 1-ին օգտագործվել են, այսինքն ունեն տվյալներ, որ այդ զենքերից մարտի 1-ին օգտագործվել է, սրա հետ կապված ինչ կարող եք ասել, պարոն Սարգսյան, ինչ կարող է ձեզ հայտնի լինել? Ասեմ, որ շատ ապրի պարոն Վանեցյանը, որ այդ խնդրով հետամուտ է լինում, առավել ևս այդ խնդիրը բարձրացրեց նաև Ռոբերտ Քոչարյանը, ասացի, ինչու եք մտածում, որ հենց ես եմ հրաման տվել կրակելու մարդկանց վրա ու ես եմ արել, ես իհարկե չգիտեմ, թե ներքին զորքերի զարյա կիրառող զարյազենքով կրակելու հնարավորություն ունեցող մարդուն էլ ուրիշով կարող է հրամանալ տալ, բայց Ռոբերտ Քոչարյանի ասացնել էլ վարկած է, երրորդ ուժ ինչ որ եք կրակել է, որ արանքում թշնամանք առաջացնի, ով է այդ երրորդ ուժը, այդ պարզել է, պետք է ազգային անվտանգության խնդիրը, եւ ազգային անվտանգության պետը, պարոն Վանցյանը, միանգամից ձեռնամուխի ելավ այդ գործընթացին, որտեվ Ռոբերտ Քոչարյանն ասաց, որ եթե չեմ սխալվում, 3000 թե 300 պարկուչ, 300 ոնց որ, թե այսօր Վանցյանն էլ է, էական չի, կարևորը թիվը չի, կան պարկուչներ, որոնք որևէ զենքի հետ չեն նույնականացվել, այսինքն բացի պետական զենք զինամթերքից կողքից զենք զինամթերք է եղել, հիմա եթե պարզվի, որ այդ զենք զինա, հիմա պիտի պարզել, չէ՞, այդ զենքերը որտեղ են, այդ պարկուշները կան, այդ զենքերը նույնականացնել է պետք, հիմա եթե ազգային անվտանգությունը ինֆորմացիա ունի, որ այդ զենքերը կարող են արտաշատում եղած լինել ինչ-որ պահածոյի գործարանի ու դա չստուգի, դա կոպիտ սխալ կլինի, հետո Ռոբերտ Քոչարյանն էլ ինքը դատական պրոցեսի ժամանակ կլինի վեր կկենա ու կասի, այ ասացի ու ոչ մեկը չստուգեց այդ վարկածը, որովհետև չէիք ուզում ստուգել, որտեղ ի սկզբանե մեղադրում էիք ինձ, դրա համար պարոն Վանցյանի արածը բխում է նաև Ռոբերտ Քոչարյանի շահերից, որ ինքը ստուգում է այդ վարկածները, որ ում մոտ կարող է զենքը եղած լինել ու կպարզվի, թե զենքը կիրառվել է, չի կիրառվել, ուղղակի ապօրինի զենք է, այս ամեն ինչի մեջ տխուրը գիտեք ինչու՞մ է, որ մեղքի զգացողություն չկա, տեսեք, ես մարտի 1-ի դեպքերին մասնակցել եմ որպես ընդդիմադիր, զոհողների, զոհվածների հարազատներին ճանաչում եմ, նրանց ընտանիքների անդամներին ճանաչում եմ, անցած տարի մարտի 1-ի դեպքերի ժամանակ, երբ որ զոհերից մեկի աղջիկը խոսեց, որ ինքը 10 տարեկանում այդ մի օրում, երբ որ իր հայրը մահացավ, ինքը միանգամից մեծացավ, այդ այնքան նստեց իմ մեջ, ես անգամ դրանից առաջ ասացի, որ ես մեղավոր եմ մարտի 1-ի համար, ես ինձ մեղավոր եմ զգում, ինչու, որովհետև ես ապրում եմ իմ ծնողների հետ, իմ ընտանիքի հետ, իմ երեխաների հետ, ժամանցի եմ տանում նրանց, իսկ այդ երեխեքը մեծանում են առանց որ, ես ներեգություն խնդրեցի այդ ընտանիքներից, Ռոբերտ Քոչարյան իրը մեղավոր բացարձակ չի զգում, ոչ մի կերպ չի զգում, դուք, այսինքն դուք չեք բացառում, պարոն Սարգսյան, որ ինչ որ երրորդ անձ կամ երրորդ ուժ մարտի 1-ի գործով այդ դեպքերով օրինակ կրակելու հրաման արձակած լինի, թեկուզ Հովիկ Աբրամյանը եւ այլն, անձի վրա չեմ ուզում ֆիքսենք, բայց ինչ որ երրորդ ուժ առանց Քոչարյանի իմացության, այսինքն նա որ է այդպիսի բան իսկապես, եթե մտնում ենք տեսական դաշտ, կարող էր այդ երրորդ ուժը Հովիկ Աբրամյանը լիներ, որ մտածած լիներ ինչ որ բան անեմ, անկեղծ ասած այդպես չեմ մտածում, բայց կարող եմ հետևյալն ասեմ, հոկտեմբերի 27-ի դատավարության խնդրով կա 5 վարկած, այդ 5 վարկածներից որևէ մեկը մինչև վերջ ստուգված չի, մի վարկածի վրա են կանգնել, որ այս 5-ն ու էլ մարդ չկա ուչասկովի գործը, ու այդ վարկածն էլ տարել են, ես այն մնացած 4-ն էլ ստուգման ենթակա եմ համարում, երբեք որևէ մեկը չի լսել ինձանից, որ ես պնդեմ, որ հոկտեմբերի 27-ի պատասխանատուն կամ պատվիրատուն Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանն է, չնայած Հայաստանի ամբողջ հանրությունը ինձ մեղադրում է դրանում, ասում է իրենք էին արել, դու պիտի գնայիր ու իրենց սպանեիր, քու խնդիրը այդ պիտի լիներ որպես վազգենի եղբոր, բայց ես երբեք այդ չեմ, որտեվ պետությունը պետություն է, երբ որ կա դա դատարան, երբ որ այդ դատարանում նայում են բոլոր վարկածները ու այն վարկածները, որոնք իրական չեն, դրանք դուրս են թողնում, վերջում մնում է այն վարկածը, որը իրականությունն է, հիմա կա վարկած, որ կարող է երրորդ ուժ լինել, այդ վարկածը առաջ է քաշել Ռոբերտ Քոչարյանը, որպես տեսական վարկած կարող է գոյություն ունենալ, կարող է գոյություն ունենալ, դատարանը պիտի ապացուցի այդ վարկածը գոյություն ունեցել է թե ոչ, քանի չի ապացուցել, ես հասկացում եմ, կարող է այո գոյություն ունենալ, բայց իրականում չեմ հավատում, որ նման վարկ, նման տարբերակ եղել է սպարագայ, ես համոզված եմ, որ
Robert Քոչարյանը ինքը հրահանգ է տվել իր կերպերը ձև, այդ միակ տղամարդու կերպը, որ ես կարող եմ, որ ես ուժեղ եմ, որ ես կպաջեմ, որ ես ապրիլի 12-ին ոնց էր գլուխ գովում, որ ջրցանով քշեցի մինչև օպերա հասան, բան, նենց ուժեղ տղա էր էլի, այդ ջրիշի ինքն էր պահել, քշում էր, բան, ուրիշի ձեռքով, ուրիշին բան անելով, մեղքի տակ դնելով, սեփական ժողովրդի վրա, սեփական ժողովրդի ունեցածով. 2003 թվականին ամենաաղքատ նախագահի տեկնածուն Ռոբերտ Քոչարյանն էր, ամենահարուստը ես։ Այսօր Ռոբերտ Քոչարյանի սեփականությունը աստղաբաշխական թվերի է հասնում։ Որտեղից? Ու այդ մարդը խոսում է արդարությունից, սահմանադրական կարգը պաշտպանելուց, կղզիներից խոսե, որտեղ որ այդ ձևի լավ արևայրուք է ստացել, սպորտային վիճակն է պահել։ Կուզեի նաև կարճ անդրադառնանք Երևանի ավական ընտրություններին, պարոն Սարգսյան, ի վերջո կարող ենք պաշտոնապես այսպես արձանագրել, որ Լուսավոր Հայաստանն ու Հանրապետությունը միասին ներկայացնելու են Արտակ Զեյնալյանի թեկնածությունը։ Միանշանակ չենք կարող ասել, ասեմ, որ այդ թեմայով Լուսավոր Հայաստանի, Էդմոն Մարուկյանի, նաև թիմի մնացած անդամների հետ նստել մտածել ենք, որ եթե ելքդաշինքը չի պահպանվում, և եթե մեր գործընկեր քաղաքացիական պայմանագիրը ուզում է այս ընտրություններին սեփական ուժերով մասնակցել, փորձել սեփական ուժերը, վերջ իրենք իշխող կուսակցություն են, և այսօր, այսպես ասեմ, այնքան անդամ, ինչքան հանրապետություն կուսակցությունն ունի, այդքան մարդ այսօր անդամագրվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, բնականաբար այդ կուսակցությունը պիտի ուզի, որ միայնակ մասնակցի այդ ընտրություններին, ինչը ես շատ բնական եմ համարում, շատ բնական եմ համարում, ժամանակի մեջ այդ ամեն ինչ կփոխվի, և եթե իրենք որոշել են միայնակ մասնակցելու, մենք էլ քաղաքական կուսակցություններ ենք, հոտուն չեն գնալու, կամ մինչև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ստեղծումն էլ հանրապետությունը որոշակի գործունեություն է ցավալել, մենք արդեն 15 տարեկան ենք, 16 արդեն, և պիտի թեկնածուով մասնակցենք, այդ թեկնածուն պիտի լինի հանրության համար ընկալելի, ճանաչելի, ընդունելի, ունենք շատ լավ երիտասարդներ, բայց այդ երիտասարդները չունեն այն փորձը, ինչ որ Արտակ Զեյնալյանն ունի, անկեղծ ասեմ, չունեն նաև այն ճանաչումը, ինչ Արտակ Զեյնալյանն ունի ու կալում է, ու շատ քիչ մարդիկ կան, որ Արտակի չափ ճանաչում ունեն ու այդքան անցած ճանապարհ ունեն ու այդքան անխոցելի են։ Արտակին չեմ ուզում գովեմ էլի, որովհետև չի ստացվում որտեվ իմ ընկերն է, ու այդ ճիշտ էլ չի, որ ընկերը նստում ընկերոջն է գովում, բայց Արտակ շատ արժանավոր մարդ է, ու ես կարծում եմ, որ մեր հայ հանրությունը իրեն գնահատում է, ու Արտակ Զեյնալյանի թեկնածությամբ մեր ու Լուսավորի դաշինքը, որ ինչ-որ նոր անունով հանդես կգա, էլի կաշխատեմ կարճ անուն գտնել, ելքի նման սիրուն, 3 բառանի, 4 տառանի, շատ կրկնվող հայերենում, դրական էմոցիաներ առաջացնող, որ Արտակ Զեյնալյանով հանդես գանք, որպեսզի քաղաքական դաշտում մեր տեղն ու դիրքը ունենանք, բայց քանի վերջնական առումով, իսկ վերջնական, ասենք, Արադ Միրզոյանը հայտարություններ արդեն արել է, ես տեսել եմ, հետևել եմ, որ ի՞նչ տարբերակներ են իրենք առաջարկում ԿՊ-ի հետ միասին մասնակցելու և այլը, ես կարծում եմ, որ խնդիրը պիտի դիտվի ավելի ներառական դաշտում, ես այդ մասին խոսել եմ իմ գործընկերների հետ, նաև Նիկոլ Փաշինյանի հետ եմ հասցրել այս առումով զրուցել, որ այնպես չի, որ Հայաստանի Հանրապետության բոլոր կուսակցությունները պիտի դառնան քաղաքացիական պայմանագիր, այդ ոչ քաղաքացիական պայմանագրին է ձեռնատու, ոչ Հայաստանի Հանրապետությանը, ոչ էլ Նիկոլ Փաշինյանին, ընդհանրապես Նիկոլ Փաշինյանին ձեռնատու է, որ այս ընտրությունները լինեն արդար, մաքսիմալ արդար, որտեվ որպես քաղաքական գործի իջ ինքը Հայաստանի Հանրապետությունում իր կենսագրությունն արդեն դրել է, ինքը հասել է նրան, ինչին 20 տարի անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի նման տիտանը չկարողացավ հասնել։ Հայաստանի նման երկրում քաղաքական գործի երկրորդ բարձունքը, որը պիտի վերսվի ու դրանից այն կողմ տեղ չկա, այդ արդար ընտրություններ անցկացնելն է։ Քան նախադրյալները։ Միանշանակ կան, ես կասկած չունեմ, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անելու է արդար ընտրությունների համար, իհարկե որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ աշխատելու է նաև Հայկ Մարությանի համար, բայց միևնույն ժամանակ առաջնահերթ աշխատելու է արդար ընտրությունների համար, այս առումով Նիկոլ Փաշինյանի դեռ վերջնական պատասխան չունենք, ասենք մասնակցության ձևի առումով, վերջի վերջո Արտակ Զեյնալյանը կառավարության անդամ է,
Եվ Արտակ Զեյնալյանի տեխնացիան պարագայում, այստեղ կառավարության հետ կապված խնդիրներ կան, որը որևէ կերպ ես չէի ուզենա։ Ոչ Նիկոլ Փաշինյանի հեղինակությանը որպես վարչապետի, որպես կառավարության թիմի մարդու, այդ կառավարությունից մասնակցելու, չմասնակցելու, դուրս գալու այդ կառավարությունից եւ այլը, որ կարող է քաղաքական այլ, պետք է լուծումներ գտնել այս ամեն ինչի համար։ Ես հակված եմ գտնել դրական լավ լուծումներ այդ խնդրի մեջ, համոզված եմ, որ իմ գործընկերներն էլ, թե Էդմոն Մարուկյանը, թե Նիկոլ Փաշինյանը, թե մեր թիմերը հիմնական մակարդակում, ովքեր ընդհանուր բանակցային գործընթացներին շփվել են, հակված են դրա, մենք քաղաքական առումով գործընկեր կուսակցություններ ենք, մենք բնական դաշնակիցներ ենք, չկա ուրիշ բնական դա, ճիշտ է, արտաքին քաղաքականով որոշակի տարբերություններ ունենք իրար մեջ, բայց այդ տարբերությունները այնպիսին չեն, իսկ ներքաղաքական առումով նույնությունները չափից ավել են, այս իշխանության փոփոխությունը եւ այլ, այդ մեր բոլորինն է, քաղաքացիական պայմանագրին ավելի շատ փառք ու պատիվ իրենց, որևէ խնդիր չեմ տեսնում, կարող ենք այս ընտրություններին առանձին մասնակցել, ներսում համագործակցել, այդ համագործակցության անունը ելք կդնենք, թե լինոր անուն կհորինենք, ես բացարձակ չեմ բացառում, որ խորհրդարանական ընտրություններին կարող ենք նորից ելք դաշինքով գնալ, կամ հակառակը, խնդիր չեմ տեսնում, դրանից երկրի մագնիսական դաշտը չի փոխվի, էլ հյուսիս արաբ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ազգային ժողովի ելք խմբակցության պատգամավոր Արամ Սարգսյանի հետ։